Եվս մեկ անգամ մեր Սանան շնորհավորել գեղեցկության տոնի առիթով, Բեյոնցեի առիթով։ Շնորհավորում եմ ձեզ ամենալավն ու բարին, միշտ լինեք գեղեցիկ, միշտ լինեք ուրախ և միշտ ժպտեք։ Օրակարգի հարցերը ինն են, ովքեր են դեմ օրակարգը այս հարցերով քննարկելու, դեմ չկա։ Երկրորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի ավագանու 24 թվականի հոկտեմբերի 17-ի համար 139 Ա որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին։ Զեկուցող Շանթ Ավդալյան, խնդրեմ։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի ավագանու 2024 թվականի հոկտեմբերի 17-ի Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքսի համայնքապետարանի աշխատակազմի, համայնքային ենթակայության հիմնարկների և ոչ առևտրային կազմակերպությունների աշխատողների 2025 թվականի քանակը, հաստիքացուցակը և պաշտոնային դրույքաչափերը հաստատելու մասին համար 139 Ա որոշման մեջ կատարել հետևյալ փոփոխությունը։ Որոշման առաջին կետով հաստատված համար 1 հավելածը շարադրել նոր խմբագրությամբ համաձայն հավելված 1-ի։ Որոշման երկրորդ կետով հաստատված համար 2 հավելվածը շարադրել նոր խմբագրությամբ համաձայն հավելված 2-ի։ Խոսքը վերաբերվում է ջրառատի և Արտիմեդի մանկապարտեզների հաստիքացուցակին։ Ջրառատի մանկապարտեզում ավելանում է լվացքարարի հաստիք, որովհետև մանկապարտեզը ունի լվացքատուն, և Արտիմեդի մանկապարտեզում ավելանում է լոգոպեդ և հատուկ մանկավարժի հաստիք 0,5-0,5 յուրաքանչյուրը, քանի որ մանկապարտեզում առկա են 5 ներառական երեխաներ սաներ։ Դեմ։ Երրորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի 25 թվականի մասնակցային բյուջետավորման գործընթացի ժամանակ ընտրված առաջարկի հիման վրա ձևավորված ծրագրի իրականացմանը հավանություն տալու մասին։ Զեկուցող Մարիա Ավագյան, խնդրեմ։ Ընդունելով Արաքս համայնքում 2025 թվականի մասնակցային բյուջետավորման գործընթացի կառավարման հանձնաժողովի 2025 թվականի փետրվարի 25-ի արձանագրությունը, Արաքս համայնքի ավագանին որոշում է հավանություն տալ Արաքս համայնքի 2025 թվականի մասնակցային բյուջետավորման գործընթացի ժամանակ համայնքի բնակիչների կողմից ներկայացված և քվեարկության արդյունքում ընտրված առաջարկի հիման վրա ձևավորված հետևյալ ծրագրերի իրականացմանը. Արմավիրի մարզի Արաքս համայնքի Գայ Մեծամոր բնակավայրի անցնող ճանապարհի ասֆալտապատում։ Առաջարկն իրականացնել կառավարության 2023 թվականի նոյեմբերի 2-ին 1850 որոշման հաստատված կարգի, գնունդների մասին օրենսդրության և այլ նորմատիվային ակտերի պահանջներին համապատասխան։ Համայնքի ղեկավարին մասնակցային բյուջետավորմամբ ձևավորված ծրագրի իրականացման ավարտից հետո ամփոփ հաշվետվությունը ներկայացնել ավագանուն։ Դեմ չկա։ Ուրեմն հավելեմ այն մասին, որ երկրորդ տեղը զբաղեցրած, այդ հայտերի երկրորդ տեղը զբաղեցրած Առատաշենի մինի ֆուտբոլի դաշտը, քանի որ շատ բնակիչներ Առատաշենից և այլ բնակավայրերից քվեարկել էին մոտավորապես 4000, մոտավորապես 4000 քվեարկություններ եղել, այդ դրա հետ կապված համայնքապետարանը իր վրա է վերցնում Առատաշենի մինի ֆուտբոլի կառուցման շինարարությունը, այնպես որ երկրորդ տեղը զբաղեցրած հայտը ևս իրականություն է դառնում։ Չորրորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքում հանրային հավաքների մասին իրազեկումների գրանցամատյանի վարման կարգը և ձևը հաստատելու մասին։ Զեկուցող Հայկ Հովսեփյան։ Ղեկավարվելով տեղական ինքնակառավարման մասին օրենքի 18-րդ հոդվածի առաջին մասի 42-րդ կետի և 36-րդ հոդվածի առաջին մասի երրորդ կետի դրույթներով, հավաքների ազատության մասին օրենքի 17-րդ հոդվածի պահանջներով հաստատել Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքում հանրային հավաքների մասին իրազեկումների գրանցամատյանի վարման կարգը համաձայն 1 հավելվածի, երկրորդ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքում հանրային հավաքների մասին իրազեկումների գրանցամատյանի ձևը համաձայն 2 հավելվածի։ Դեմ չկա։ Հինգերորդ հարց։ Գումար հատկացնելու մասին զեկուցող Ռուզաննա Թեմուրյան, խնդրեմ։ Արաքս համայնքի Ջրաղբյուր գյուղի նոր թաղամասում կոյուղագծի անցկացման աշխատանքների նպատակով Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի 25 թվականի բյուջեի ջրամատակարարում ծրագրի ծրագրից հատկացնել 7 300 000 դրամ գումար։ Դեմ հանձնաժողովով անցել է, դրական եզրակացությունը կա, դեմ չկա։ 6-րդ հարց։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի Ջրաղբյուր գյուղում դպրոցական շենքի կառուցման աշխատանքներին նախնական համաձայնություն տալու մասին։ Զեկուցող Ավետիք Սենիկերյան։ Տալ նախնական համաձայնություն Հայաստանի Հանրապետության տարածքային զարգացման հիմնադրամի պատվերով Մառա Գյուտեր ՍՊ-ի կողմից ՀՀ Արմավիրի մարզի Արաքս համայնքի Ջրաղբյուր գյուղում դպրոցական շենքի կառուցման աշխատանքներին։ Դեմ չկա, չկա։ 7-րդ հարց։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի Հայկաշեն գյուղում գտնվող 16.057 հեկտար հողամասի 0.3392 հեկտար հողամասի նպատակային և գործառնական նշանակությունը փոփոխելու մասին։ Խնդրեմ, զեկուցող Ավետիք Սենիկերյան։ Արմեն Աշոտ Խաչատրյանի սեփականության իրավունքով պատկանող 16.574.52 հեկտար հողամասից 3392 քառակուսի մետր հողամասը փոփոխել ջերմուց կառուցելու նպատակով։ Հողամասի նպատակային նշանակությունը գյուղատնտեսական այլ հողատեսքից փոփոխել գյուղատնտեսական արտադրական օբյեկտներով։ Դեմ չկա։ 8-րդ հարց։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի Ջրառատ գյուղում գտնվող 3.9 հեկտար հողամասից 0.3234 հեկտար հողամասի նպատակային և գործառնական նշանակությունը փոփոխելու մասին։ Զեկուցող Ավետիք Սենիկերյան։ Վարչական Սոսի Վարդանյանի սեփականության իրավունքով պատկանող 3.9 հեկտար հողամասից 3234 քառակուսի մետր հողամասի նպատակային գործառնական նշանակությունը փոփոխել արդյունաբերության դեպք օգտագործման այլ արտադրական նշանակության գյուղատնտեսական արտադրական գործառնական նշանակության հողամասերի անասնաշենք պահակատուն և պարիսպ կառուցելու համար։ Դեմ 9-րդ հարց։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի ավագանու 24 թվականի հոկտեմբերի 17-ի համար N153A որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին։ Զեկուցող Ավետիք Սենիկերյան։ Որոշման առաջին կետում նշված 04-085-0065-11 ծածկագրով թվերը և բառերը փոխարինել 04-085-0065-0055 ծածկագրով թվերով և բառերով։ Դեմ չկա։ Սպառվեցին հարցերը, շնորհակալություն մասնակցության համար։ Եթե հարցեր կան, վերջի հարցը ինչ հարց էր, չլսեցի։ Խնդրեմ նորից բառերն 00 00-55-ը չի ընդունել, 00-11-ը փոխել 55 մանրամասնել է։ Անջատեցիք, հա։ Եթե